ուրեմն եթե սա script-ը որ ունենք, հիշում եք, որ աշխատի պետք է A եւ B matrix-ները մենք առաջ սարքենք MATLAB-ում, հետո մենք կարող ենք աշխատացնել, բայց ասենք թե եթե ուզում ենք ֆունկցիոն անել, չէ, որ ավելի հեշտ լինի, որ միանգամից կարող ենք սա բանը script-ը մենք աշխատացնենք իբր ֆունկցիոնի, որ մենք կտնենք matrix mult անունը, հետո փակագից եւ A եւ B իբր մուտքագրում, որ միանգամից որ տնենք, հետո արդեն C-ն մեզ կտա։ Եթե ուզում եմ այսպես անել, առաջ որ ֆունկցիոն ես շինեմ, սարքեմ ես բանը, ով կարող է ինձ ասել, թե ինչպես փոխեմ ֆունկցիոնի, որ A եւ B գարն է, իբր մուտքագրում եւ C մեզ կտա, իբր արտադրանք, որ script-ից ֆունկցիոն վերածենք։ Input չէ, որ մենք հիշում ես, որ function function չէ, սա որ այդպես հետո առաջ անենք, հետո ինչ փակագից A-ում բեն վստահ սի եւ հիշեցեք սա փակագիծը եթե մի բան է, մի արտադրանք պետք չէ դնեք, բայց կարող եք։ Եթե ավելի լինի պետք է դնեք, կարողացեք փակագիծ։ Հավասար, հետո matrix mult ասենք, հետո սովորական փակագիծ A եւ B։ Այո։ Եվ ֆունկցիոնին հետ ինչ պետք է։ Եվ սա չեմ կարծել պետք է, արդեն ֆունկցիոնը display կանի, ուրեմն ես հանեցի, ասա comment արեցի, սա աշխատում է, հիմա որ ես անեմ, ուրեմն թեր A և B պետք ունեմ սարքել, միանգամից անեմ շուտով, հետո B ասեմ ես Okay, ունենք A և B հիմա որ ես ուզում եմ բան անել, օգտագործել ֆունկցիոնը MATLAB-ում, որ ես լուծեմ C-ին համար, ինչպես ես գրեմ։ Matrix mult, հետո փակագից, հետո արդեն այնտեղ ցույց է տալիս A, B, եւ ահա այստեղ է մեր C-ն, ուրեմն եղավ Եվ եթե ուզում ես C բան անել, ինչպես, ուրեմն C հավասար matrix mult։ Բայց կամ ինչ որ ուզում ես կան կոչել այդ քո բանն է։ Okay, շատ լավ, ուրեմն անցնենք սա հարցին։ Սա փակենք։ Ով որ վիդեոին նայում է 10-ին համար, ես նկարը կուղարկեմ ցեզ, որ հարցին բանը նայեք։ Ուրեմն հարց ունենք մենք բանի վրա, բորդին վրա։ Ուրեմն ես ուզում եմ, որ դուք փորձեք, առանցին լուծեք սա, ինչ որ մենք սովորել ենք 3, օգտագործելով բան, անքծային հավասարումները լուծելու մեր մեթոդը, որ մենք օգտագործեցինք 3, բայց էլի առաջ պետք է հարցը բոլորովին լրիվ հասկանանք, թե ինչ ենք անում, հետո կարող եք անել։ Երեկվա վիդեոն, ափսոս ասեմ, որ երեկվա վիդեոն ջնջվել էր, չէր ակցիոնակրվել, գներեք, բայց ունեք իմեյլում, ունեք մեր օրինակը, որ արեցինք, չէ, եթե չունեք, չեք եկել, հասկանում եմ, ով որ չէր եկել երեք, ես պիտի ձեզ ավելի կօգնեմ, բայց ինչ որ կոդ մենք ես ուղարկել եմ երեք իմեյլով, հաջիս բոլորդ բացեք, որ բոլորդ օգտագործեք, սա մեկն է, non-linear solver, որ ես ունեմ, բարձ օրինակ է, թե ինչպես կարող եք անքծային հավասարումներ լուծել, ուրեմն սա կարող եք իբր օրինակ օգտագործել, սա հարցը լուծելու համար,
բայց որ բանակ սա կոդը մենք կարող ենք տեսնել թե ինչպես նույն ձևով կարող ենք լուծել։ Նույն բանը մի քիչ ավելի բարդ է մենակ, որ ավելի փոփոխական չէ, երկու փոփոխականներ ունենք նույն ձևով, բայց ավելի հավասարումները ավելի մի քիչ երկար են ու բարդ, ու ավելի բաներ կան, որ հաշվի պետք է անենք, սա հարցին համար, մի քիչ ֆիզիկի բան։ Հա, ուրեմն սկսեմ ես մի քիչ փորձեմ բացատրել թե ինչ է սա։ Ուրեմն ունենք մենք մի բին եւ մենք գիտենք թե ինչ չերմություն է գալիս ու երկու բանից ինձ երկու բան ունենք, երևմագերույթ ունենք, այսը որ մենք մենակ սա երկու երևմագերույթներով հետաքրքրված ենք, որի մենք երկու բաներում չերմության աստիճանը չգիտենք եւ մենք ադո համալուծելու ենք T1, T2, ուրեմն երկու չերմության աստիճանները, եւ մենք ունենք չերմություն, որ գալիս է չերմության փոխանցում, ունենք երկու կողմերից, եւ ուրեմն դա բոլոր դուրսից մինչեւ ներքև կա չերմության բանը, մենք արևը ունենք, որ ունենք 1000 Watt per մետր քառակուսի մետր ունենք, եւ մենք բոլոր մեր հավասարումները մենք ուշադրություն տանք, որ Watt per meter բան քառակուսի մետր անում ենք, ուրեմն նույն յունիտներով, նույն չափերով պիտի անենք դες։ Եվ ունենք սա գրել եմ ես բան հավասարումները, տարբեր չերմության փոխանցումի համար, ուրեմն ունենք հեղուկ բինտից դուրս հեղուկ ունենք երկու կողմերը, ձախ կողմը եւ աջ կողմի հեղուկները նույնն են, եւ այստեղ ես գրել եմ параметրները տարբեր մատերիալի համար, նյութերուն համար, թե բինտի համար մենք չգիտենք ինչ տեսակ բինտ է, բայց գիտենք, որ հաստություն ունենք 2 սենտիմետր կամ 0.2 մետր ունենք մենք հաստությունը եւ նույնպես ունենք մենք գործագիծը ունենք մենք ջերմության բանի conduction, որ բինտից մեջ փոխանցում է, ու 5 Watt ամեն մետր Kelvin։ Kelvin գիտեք չէ, բան ջերմության աստիճանի տեսանյութ։ Գրասի սխալներ ունեն։ K բաժանված production-ի համար։ Հետո ունենք մենք դուրսի ջերմության աստիճանները երկու կողմերի, սա 300 Kelvin է, սա 500 Kelvin։ Եվ մենք պիտի հաշիվ առնենք կոնվեկցիայի եւ ջարակայթի երկու կողմերից։ Ուրեմն մենք ջարակայթ ջերմության փոխանցում ունենք սա այս կողմը եւ նույնպես այս կողմը եւ կոնվեկցիայի բանի որ հեղուկի ջերմության փոխանցում ունենք այս կողմը եւ այս կողմը 30-ն են այստեղ բոլոր հավասարումի տեսակները որ կան, հետո մենք երբ որ գրենք բոլոր միասին գտնանք։ Ուրեմն մենք ունենք conduction համար սա Q հավասար է հատասակ K dt dx որ հավասար է քանի որ բան դանը linear design բան է function մենք ունենք բան հատասակ K բաժանված W հաստությունը անգամ երկու ջերմություն աստիճաններու տարբերությունը եւ նայած թե ինչ բանով կոնվեկցիա գարկով պիտի դուզես, թե որ սլակը, թե որ հետո գնանք սլակը մենք կճշտենք, բայց այդ ադոր համեմատ պետք է տարբերությունը գրես։ Հետո որ կոնվեկցիան ունենք մենք Q հավասար է, բան, ջերմության փոխանցումը հավասար է H, որ մեր հեղուկի բան է, հեղուկի գործակիցը բանի համար փոխանցումի H անգամ երկու բան ինչ է մագերեբույթին ջերմության աստիճանին եւ
դուրսի ջերմության աստիճանին, հեղուկի ջերմության աստիճանի տարբերությունը, սա է ադոր համար, ադոր բանը, հավասարում է, հետո ջարակայքի համար ունենք Q հավասար է էպսիլոն, որ emissivity-ն է, որ ունենք այստեղ T-ը ինչ է, թե ինչ է, հետո ունենք sigma, որ ինք constant է, այստեղ ունենք, պետք չէ գտնա, արդեն T-ը այստեղ է, և երկու T մագերևույթին ջերմության աստիճանը 4 աստիճանի, մինուս դուրսի աստիճանի աստիճանը 4 աստիճանի։ Բայց պետք է ուշադրի լինենք, թե որ գարկով է երկու աստիճանները, թե նայենք, թե ինչպես մենք սլակները գծենք բանին համար, ջերմության փոխանցումին, ուրեմն մենք գիտենք, որ քանի որ երկու մագերևույթ ունենք, մենք երկու հավասարում պիտի ունենանք, եւ այդ ձևով, քանի որ երկու հավասարում ունենք, եւ երկու փոփոխական, որ մենք պետք է լուծենք, ուրեմն կարող ենք լուծել, քանի որ երկու հավասարում ունենք։ Ուրեմն հիմա ինչ հատուկ բանին համար, մագերևույթի համար, պետք է մենք հավասարումը սարքենք։ Ուրեմն առաջին բանը, ով որ ավելի ֆիզիկայի հետ ուժեղ է, ինձ ուզում են բան սլակները մի ձևով գծել, որ մենք անենք, կամ ես ուզում եք ես կանեմ, ես կդասավորեմ բաները, հավասարումները։ Որով մենք պետք է տեսնենք, թե ինչ ներքև է գալիս, ինչ դուրս է գալիս, և երկու հավասարումի նշանի կողմերը կլինի ջերմության փոխանցումները։ Հասկանում ենք, չէ, որ պոզիտիվ և դրական և հասարակական, որ մենք կարող ենք որոշել, թե ինչ ուղղություն կդնենք, բայց այդ ուղղությամբ մենք պետք է ուղղությամբ նայած, մենք պետք է հավասարումը ուշադրի լինենք մենք աստիճանների համար։ Ուրեմն հեչմարկ կա, որ ուզում է, կամ ես կարող եմ անել, ոչ մարդ, եթե մի քիչ բարդ է բանած ֆիզիկական անելու։ Այս անեմ հարավի լավալով ես կանեմ, կապույտ գրիչով անեմ, որտեղ է կապույտը։ Գնաց, չէ։ Դա ուրեն սևով կանեմ։ Եթե չի կա կապույտ։ Տեսել եք կապույտ եթե չէ։ Կապույտ գրիչը։ Okay, չիկա, լավ սևով կանեմ։ Նորից էստեղ, կտեսնեք էստեղ կչ, եթե էստեղ կծեմ։ Լավ ավելի հեշտ, ուրեմն նորից կգծեմ այս անգամ սլակներով։ Ուրեմն Q սոլը, գտնեմ բանս։ Ուրեմն ես այս սևով արեցի, և եթե ուզում եք տարբեր սևերով անենք, բայց նույն սևով ինչպես որ ես արեցի անեմ, որ ես ստուգեմ իմ կոդովս ճիշտ լինի։ Ուրեմն Q սոլը ասենք, մենք արևի գիտենք, որ իհարկե արևից պիտի ներս գա ջերմությունը, այս որ ունենք մենք տիպը, քանավոր ունենք։ Ուրեմն մենք ներս ներքև գծենք, ես կոչում եմ Q sol, քանի որ անգլերենով solar-ը արևն այն նշանակում է, solar heat, ասենք, ուրեմն Q sol ես պիտի կոչեմ, այսպես, և սա գիտենք մենք կարող է, հետո մենք ունենք, իհարկե ունենք երկու ջերմության փոխանցում, ասենք, բանից դուրս ես պիտի ասենք, կարող ես ուրիշ կողմից անենք, բայց ես գիտեմ, որ արդեն քանի որ սա ավելի տաք պիտի լինի, տաքությունը պիտի բարձրանա այստեղից մինչև այստեղ, պետք է քանի որ այստեղ ավելի տաք շոկ է, քան այստեղ, ուրեմն բոլոր ջերմության աստիճանները այստեղից, այստեղ աճից ցավ պետք է իջնան, ուրեմն պիտի ասեմ, որ այստեղից այս մագերևույթից դեպի հեղուկ դուրս է գալիս ճարակայքի փոխանցումը և կոնվեկցիայի փոխանցումը, ուրեմն ենք ունենք դեպի դուրս, դեպի ցավ, ասենք Q
radiation ջարակայքը բան, անգլերենով radiation-ը RAD ես պիտի ասեմ, Q-rad 1, քանի որ առաջին մագերել դուքն է, և Q convection անգլերենով Q convection պիտի ասեմ, CONV 1, Q convect 1, իքիսն են ստեղում բանանում, սպես, լավ, և իհարգե, չմոռանանք, որ բիթը կա, այստեղ, ուրեմն ասենք, թե արդեն գիտեմ ես, որ աչից ծախ է փոխանցումը, ես այդպես պիտի գծեմ, աչից ծախ, Q և հաղորդականության շերմությունը, Q քնդական հաղորդականություն, անգլերենով conduction է, COND ես կրեմ, Q conduction, այսպես, պիտի գոչեմ, հետո որ ունենք մենք աչ կողմը, ունենք ջարակայք դեպ կոնվերցիա, ես նույն բան, ինչպես ասեմ, նույնիսկ որ ես գիտեմ, որ աչից ծախ է, ես ինչ-որ ես լուզել եմ սա հարցը, ես ծախից աչ կանեմ, բայց տարբերություն պիտի չի լինի, մենակ որ ես հաշիվ անեմ հավասարումում, ուրեմն որ ես այսպես անեմ, ես պիտի անեմ ծախից աչ, Q, rad 2, ջարակայքին համար, և Q, convection 2, ուրեմն ունենք մենք բոլոր փոխանցումները, այսպես, հստակ կարող եք տեսնել, չէ՞, օքեյ, ուրեմն հիմա որ ունենք սա, մենք պետք է բան անենք, մեր հավասարումները պետք է գնենք, բայց մենակ երկու հավասարում է, բայց այսպես անենք, ուրեմն դեր չկա սա բան, ուրեմն որ ունենք մենք Q-rad, մեկ իչ կփորձեմ հավասարել, առաջ ես ուզում եմ Q-rad 1-ը ես սահմանել, հավասարումը ասեմ, ուրեմն այստեղ կրեմ ես, ունեմ Q-rad 1, հավասար, և ունենք epsilon sigma, հիմնական դարերը, հետո ասենք հիմա ուշակի պետք է լինենք, մենք Q-rad 1-ը ինչ ոնց գծել ենք սլակը, դեպի դուրս, ներքևից դուրս, ուրեմն սա առաջին երևույթից դեպի T infinity 1, T infinity յանի անվերջություն, այդպես ասում ենք, չգիտեմ դու դատը ասում ենք, ուրեմն մենք ունենք, պիտի ասենք, որ դուրս է գալիս, մեկից մինչև T infinity 1, այդ պատճառով, քանի որ մենք այսպես գծել ենք, ուրեմն բանը պիտի լինի, առաջին աստիճանը, որ մենք գրենք 4 աստիճանի, պիտի լինի մագերևույթին աստիճանը, պիտի գնաս դու սկիզբից բան, որ սլակը սկսում է, սա մենակ բան, հաղորդականությունի համատարքեր է, բայց երբ որ ընդհանրապես անում ես ջարակայք դեպ կոնվեկցիա, ուրեմն մենք պիտի անենք առաջին աստիճանը սլակին սկիզբն է, ուրեմն սա պիտի լինի T1, մագերևույթին աստիճանը, մինուս T infinity 1, և ասի 4 աստիճանին է, երևույթը, այնպես եղավ, հետո մենք պիտի անենք Q կոնվեկցիայի համար անենք, Q կոնվեկցիան մենք, convection մենք ունենք H, հետո T, ուրեմն մենք որ անում ենք ներքևից դուրս։ Սա ֆորմատն է, սա մենակ բայց մենք պետք է ճշտենք, թե ասի ընդհանուր ձևն է,
բայց մենք որ գրում ենք MATLAB-ում, մենք որ սա մասնավոր հարցին համար մենք ուզում ենք օգտագործել, պետք է մենք ճշտենք թե որը որն է, որ աստիճանը որն է, այդ պատճառով պետք է նորից գրենք։ Սա տանուկ է։ Ուրեմն ուրեմն հետո մենք բանը կոնվեկցիա, որ քանի որ դուրս գնալու ենք նորից, մեկից մինչև ինֆինիտի, ուրեմն նույն ձևով T1 մինուս T ինֆինիտի 1 ապրել։ Հետո մենք ունենք, հյուսոլը արդեն ունենք մենք քանակը 1000 է։ Q conduction ունենք, ուրեմն Q conduction-ը որ մենք այսպես գծել ենք, մի քիչ տարբեր է բան, նույն ձևով չէ ուրիշներում դես, որ մենք նեգետիվ K dx, որ հավասար է այս դեպքում, նեգետիվ K, ուրեմն dx-ը հաստությունը, քանի որ բան, գծային է սա ֆունկցիոնը dx-ը, բան, ուրեմն մի ձևով, միանակ մի կոնստանտ չէ, կոնստանտ value, հաստատ, կոնստանտ, քանի որ բան, տարածքը, աստիճանի տարածքը գծային է, ուրեմն երբ որ դերիվատիվ անես տարածքի, պիտի մի կոնստանտ արժեք պիտի ունենա։ Ուրեմն այդ արժեքը արդեն մենակ ինչպես կանենք, տարբերությունը աստիճանի, հաշվված տարբերությանը տարածքին։ Եվ տարածքին արդեն տարածքը գիտենք, որ 2 սենտիմետր է։ Եվ ուրեմն պիտի լինի երկու T minus T ինչ որ ունես երկու բաները, երկու աստիճանները եւ հաշվված W փոփոխական։ Հա։ 0 երկուս պիտի բաժանենք։ Ադոր համար ես գրել եմ ձեզ համար, ուրեմն ունենք բացասական K հաշվված W, հետո Tn, սա նշանակում է սլագի վերջը, մինուս T start, սլագի սկիզբը։ Ուրեմն ես եմ կարող եմ այս բանը, այս բացասականը կարող եմ տարածել այստեղ, ես կարող եմ, որ նույնս էպես անեմ։ Ուրեմն ես այստեղ պիտի հանեմ բացասականը, ուրեմն T start minus T-ն անեմ։ Որ նույն ձևով լինի, որ չշփոթվենք։ T start ուրեմն minus T-ն։ Ուրեմն նույն ձևով է հիմա, որ մենք սլագից սկիզբից անում ենք և այնպես պիտի լինի, որ բան, ոպիսով, conduction-ը հիմա բան հաղորդալությունը պիտի անենք K over W հիմա որոշենք թե ինչ է կարգը, ուրեմն քանի որ մենք ասեցինք, որ այս կողմից աճի ծախ է կողմ չէ, ուրեմն պիտի գնա բան, երկուսից դեպի մեկ, ուրեմն T2 minus T1 հետո նույն ձևով ունենք երկու բանջարական և կոնվեկցիան, այս ուրիշ կողմը, ուրեմն Q2 ես մի անգամից կգրեմ, որ եթե հարց ունեք, ես հացապել եմ, բայց ունենք S-ով սիգմա, և են ունենք T2 չորս աստիճան, մինուս T ինֆինիտի չորս աստիճան, հետո մենք ունենք Q կոնվեկցիային համար երկու, որ մենք ունենք H, հետո ունենք մենք T2 ապրել minus T infinity 2 ուրեմն հիմա մենք ունենք սա 5 արտահայտությունները և սա 5 արտահայտությունները պիտի օգտագործենք, որ կազմենք երկու հավասարումները, որ մենք ունենք երկու մակերևույթներու համար և դեռ չմնաց սա բանի վրա, բայց կարող եմ այստեղ ես կփավեցնեմ շատ մի քիչ փարթեր տեսնեմ, բայց կարող գալու վերև ուզում ենք տեսնել արգինը։ Ուրեմն ունենք առաջինը և երկրորդ։ Ուրեմն առաջին համար մենք ինչպես անենք, ասենք, ընդհանրապես մենք ասում ենք, որ ներքևի փոխանցումները դրական են։ Ես ադոր բաժվել եմ, սա լավ է ձեզ համար, էպես անենք։ Ուրեմն ինչ որ ներքև է գալիս,
ներքևը բան է, ներքևը դրական չէ, հա դրական է ներքևը, ուրեմն քանի որ Q conduction-ը ներքև է գալիս և Q sol-ը ներքև է գալիս, ասոնք դրական են մեկ առաջին հավասարումի համասամագերը միջին, ուրեմն մեկ ես պիտի գրել Q conduction հարավետ Q sol, հետո որ դուրս են գալիս Q rad 1 և Q convection 1, ինչպես ուրեմն ինչպես ասեմ ես, դրա բացասական է, ուրեմն minus Q rad 1 minus Q convection 1, հետո հա, բրծավ առաջինը, ուրեմն սա 0-ի հավասար, քանի որ ունենք, եթե կարող ես ուրիշ տելով, կարող ես ասել Q conduction առավել Q sol, հավասար է Q rad 1 առավել Q, ուրեմն ես մի կողմ, okay, որով նորեն ասեմ, որ մալագի սինթաքսը մենք պետք է բոլոր բաները մի կողմ դնենք, որ հասկանանք, հետո ցույց կտամ, որ մենք անենք, հիմա երկրորդը, ուրեմն սա 0 է, այստեղ 0 լուծում է, հետո երկրորդը ասենք, ինչ է ներքև գալիս, ոչ մի բան, բոլորը դուրս է գալիս, ուրեմն որ ես ասեմ բացասական առավել բացասական 0-ի հավասար է, նույն բան է, որ ես ասեմ բոլորը դրական տվին են, քանի որ ինչ է, նույն բան է, մի ուրիշ կողմ է ես գրում եմ հավասարու նշանի, ուրեմն պիտի ասեմ բոլորը առավել 0-ի են, Q conduction առավել Q rad 2 առավել Q convection 2 հավասար է 0-ի, ինչև հիմա հարց կա, որևէ հարց կա, չէ, հիմա որ մենք կարող եք շարունակել ձեր մի բան, MATLAB-ում, որ ես ունեմ էստեղ և դուք բաց ունեք, չէ, բան, սա կոդը, որ մենք երեկ արեցինք, որ նույն բանով մենք պիտի դասավորենք։ Հա։ Նորից ես նկարել եմ սա բանը, նորից շատ հավեց սայթում։ Նա դու բանան։ Սկաշեմ, ստեղ։ Բոլորը հասկանում են հարցը, չէ, ինչ է լինելու, որ մենք հիմա կարող ենք գրել մի ձևով երկու հավասարումներ երեկվա ձևով որ արեցինք, որ մենք լուծենք սա։ Ուրեմն դուք ունեք բաց ունեք MATLAB-ը, չէ, կարող եք, եթե մի script կարող եք բանալ, նոր script, ինչ որ ուզում եք կոչել, հետո սկսեք կամաց նայենք, եթե հարց ունեք, կարող եմ ձեզ օգնել։ Ես մի քիչ էլ ձեզ բան ուղղություն տամ, թե ինչ ընդհանուր բանով, քայլով անցնիք։ Բայց ինչպես այստեղ տեսնում ենք, մենք ունենք ընդհանուր բանը, քայլը, որ մենք ունենք մեր կարծիք ունենք, մենք մեր բանը ունենք, մեր կարծիքի վեկտոր, հետո մենք ունենք մեր արտահայտությունները և բաները հավասարումները, մեր գարկը մենք սարքում ենք հավասարումներով, մեր գարկը հավասարումի, հետո մենք ունենք մեր օպերացիան F-solve, որ լուծում է մեր գարկը, ինչ որ լինի։ Ինչ որ ուզում եք կոչել, կարող եք մենակ, որ եթե օգտագործեք ինձ։ Օրինակ ես այսպես կանեմ, Epsilon EPS ես ընդանրապես կանեմ, կամ և Sigma-ն CIG, բայց ինչպես որ ուզում եք կոչեցեք։ Ուրիշ ընդհանուր հարց կա, թե ինչ քայլ պետք է առնենք սա լուծելու։
Կամ սկսպասում ես։ Հա, ուրեմն հարց կար, որ եթե infinity-ն ոնց կարող եք դնել, բանում, ես ինչ-որ ինչ ձևով որ ուզում եք գրել, ես ընդհանրապես կանեմ INF իբր բան, ուրեմն t կարող ես t INF 1 գրել, այսպես, t INF 1 կամ t այսպես INF 1, ինչ-որ քեզ համար ավելի հարմար է, բայց հա, անվերջություն բան նշան չկա, որ կարող ես գրել, պետք է մի ձևով բան, alphabet, այբ ու բենով անես։ Team կարող ես մեծանել կամ փոքր, մենակ որ եթե միշտ փոքր անես։ Օ մեկը մեծ չափ T1 այսպես կամ այսպես ասում ես։ Կարող ես ինչպես որ ուզում եք, մենակ որ եթե նույն ձևով գրեք կոդում։ Ուրիշ հարց կա։ Հա, ուրեմն եթե ուզում եք 10 մինուս 8-ը անել, կարող եք անել այսպես, ասխ 10 աստիճան մինուս 8, կամ ավելի հեշտ է կարող եք անել ինչ-որ թիվ ունես, ասենք մերը 5.67, i նեգետիվ 8։ Ուրեմն կամ աս, նույն բանն է։ Հետո սա ադահայության օգնում է լավս ուտակու
բանում ես, հավասարում ես, հետես ալում այլ, յոլ դեսատ բանում եմ, պազ, ուրեմն սա է ճիշտ կոդը, տեսակը, և նույնպես կարող ենք ավելցնել T1 equals G1 մի անցկա, որ օգնություն պետք ունի, սա կոտին հետ։ Ուրեմն հիմա, որ եթե ունեք դուք աստիճանները, եթե մենք ուզում ենք, ինչպես ասեմ սա, substitute անեն, մեր բան անել, փոխանցել մեր պատասխանները ասելով, որ կտնենք փոխանցումի մեր ջերմության փոխանցումի արժեքները, հա փոխարինել, եթե ուզում ենք փոխարինել մեր նոր գտած արժեքները աստիճաներու եւ գտնենք մենք սա Q մենք փոխանցումի ջերմության փոխանցումի արժեքները գաղափար ունեք թե ոնց կարող ենք անել հա, բայց չէ, այլ եթե անես, նայ, display Q conduction ասենք։ Սա ֆունկցիոնը կուտա, քանի որ մենակ ֆունկցիոնը սահմանել ենք, չէ, մենք չենք գտել։ Ուրեմն եթե ուզում ենք ասենք մեծադարով անեմ, որ չջնջվի ֆունկցիոնը, մեծ Q conduction հավասար, հետո ինչ էր ասում։ Փագակից, հետո նոր արժեքը, հա, բայց ուրեմն եթե ես հիմա որ արժեքը ունեմ G վեկտորում, միանգամից ես G-ին, քանի որ սա G-ի ֆունկցիոն է, չէ, Q conduction-ը, G input-ը G է մուտքագրումը, ես միանգամից որ G-ին հիմա լուծել ենք, G-ին գտնեմ և արդեն հասկանում եմ MATLAB-ը, արժեքները ունի G-ին և G-ին արժեքները մուտքագրում է բանին ֆունկցիոնի մեջ, որ հաշվե, ուրեմն այս ձևով արդեն եթե այսպես անեմ աշխատցնեմ, ունենք այստեղ 2.4 և այլն անգամ 10 աստիճան 3, ուրեմն մոտավորապես 2400 վատ ամեն քառակուսի մետր է հաղորդավության արժեքը, այո, կարող է Ընդհանրապես բրծավ դասընթացքը, եթե չէի կարող շտկացել կոդը, ինձ լուր տվեք և ձեզ կփորձեմ օգնել մի շուտով ձեր երկալից առաջ։ Հա կարող եք գնալ, այո, հաջողություն 11-ին, բայց մի րոպե